Բարձες, սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում քրկին հայտեսակ հավorthաշարն է։ Այսօր Արցախի սահմանը քրկին լարված է։ Իրավիճակը անկայուն է եւ ըստ վերջին տեղեկությունների ոչ միայն կա նաեւ 1 վիրավոր, իսկ Հակառակորդի ես կասեի տշնամու կողմից կանզոհ էր այլ պետք է ասենք որ լարվածումը շարունակում է մնալ եւ սոմանի վիճակը կրկին անկախատեսելի է եւ այդպես հետապա արտահայտությունները հայկական կողմը oh I think անարցախի աշխատող բանակը ա, ռուսական խաղապա սօրքերի դ համատեղ ամեն կիրառում են ամեն մի ժանք իրավիճակը վերահսկելի պահելու կամ կայուն պահելու համար իրականում ինչպես տեսնում ենք 2020 թվականի նոեմբերի 9-ից այս կոն որևէ կերպ ռուսական կողմը չի վերահսկում իրավիճակը եւ որևէ կերպ այն խաղացունը որի համար որin մասին մենք կոչվում ենք կապիտուլյացիա եւ իրականությունը այդտեսին է որտեւ նման խայտարակ փաստաթղթեր ստորագրելու իրավունք չունենին եւ առավելեւս եթե այն ստորագրում է մի պետության ներկայացուցիչ մի պետության ղեկավար որը ասում է որ այն կարացքի հետ որի մասին ստորագրել է այդ փաստաթուղթին կորևէ առանցություն չունի։ Իսկ այնքան Արցախը Հայաստան լինելու փաստի մասին մենք չենք բացառայվում, բայց Արցախի փոխարեն Արցախի տարածքի 75%-ը տեշնամուն հանձնելու փաստաթուղթը ցտորագրում ենք։ Ինչքանով է վավեր այդ ցտորագրությունը նոյեմբերին 9-ի կամ 2021 թվականի Հունվարի 11-ի դարագությունները դեռ երևի թե պատմաբանները կամ քաղաքագետները կճշտեն, որտեղ իրականում մենք ունենք մի փաստաթուղթ՝ դա Բայկարնե։ Բայկարնե հանուն ինքնության, հանուն հայոց հայրենիքի ազատագրման եւ այն տարածքները, որոնք տասնյակ հազարավոր մարդկանց ջանքերով եւ մոտ 5-6000 հայի Հայロス, հայ զոհաբերությամբ 90-ականներին կարողացել ենք վերադառնալ հայաստան աշխարին։ Մենք կարծես թե այսպես ինչ որ առանձ ջանք ներդնելու հանձնեցինք ճշտամտում։ Ինչ անել հավատալ արդյոք այդ խաղացան կոչերին, որ մենք խաղացան դարաշրջան ենք ծածում, դա մոտալպես նման է այս ձեւով մեր ցուլի ներումը կծնանք մեր խաղացանկ կոչը Թուլի Ներման նման մի բան է, որը ոչ այլ ինչ է, քան ճշնամուտ խաղացուն աղերսելը։ Բայց ըստաբար նաև մեկ այլ խոսք հայոց ռազմի մարկարի, ում հավանաբար պետք է կարդալ եւ ցիտել եւ ոչ թե նրան ֆաշիստ կոչել, Գարգինը ժդե շատ հզոր ձևակերպում ունի, որ խաղացան չարաշահումը հաճախ շատ ավելի այդպես կործանար կարող է լինել քան բուն պատերազմ։ Իսկ մենք խաղցումն ավելի քան չարաշահում ենք եւ շահարկում։ Մենք արդեն 2 տարի է այս մղձավանջի մեջ ենք եւ ցավոք սրտի մենք ոչ միայն չենք սթափում, այլ բանակը գնալով ավելի խարխլվում է եւ իհարկե նաեւ մենք ազգին տանում ենք դեպի բարակտում, ճամբարների բաժանելու, անդիմադիրների եւ իշխանամետների եւ տարբեր-տարբեր բանակների տրողելու եւ մյուս կողմից իհարկե եւս մի կարեւոր առաքելություն, որ անում ենք, մենք ազգային արժանապատվությունից ենք զրկում նոր serendin։ Անթադ խոսելով պարտությունից, անթադ դրկացնելով նսե մասնելով եւ ասելով որ մենք պիտի հաշվի նստենք եւ աշխարհն ասում է ցածրացրեք ձեր այդպես լեզվապաշարը արցախի ինքնաշխի ինքնիշխանության մասին եւ մենք հետո քրկիրել է որ աշխարհին չենք ասում իսկ ինչ էր հոր Գոռջում աշխարհը եւ որ հազարավոր մարդկանց ցեղասպանական պատմ ցեղասպանություներ գործում եւ ոչ թե ադրբեջանը ոչ միայն ตุրքիանալ նաեւ արաբ վարսկանները եւ մենք որևէ կերպ որևէ վերաբերմունք որևէ բաժար կամ, չի գիտեմ, բողոք մարդու իրավունքների պաշտպանին չենք ներկացրի։ Ընդ որում ակնհայտ է որ հակամարտքային ազդանշաներ են quirrվել եւ մենք դրա մասին նույնպես ոչ, ոչ մի հաղորդություն չենք տվել համաշխարային ինչոր адյանների եւ մարդու իրավունքների եւ ընդհանրապես որտեղ է Միսկի համախումբը, հազդախումբը եւ ինչու է այսպես որոշում ինչու ենք մենք ենք բարձրաձայնում միսկի խմբի աշխատանքը շարունակելու մասին եւ ընդհանրապես բավարարվում ենք ինչ խաղապա որ խաղապահ առաքելությամբ, որը ինչպես տեսնում ենք, ոչ մի խաղապահել չի եւ անգամ եթե մեծ ցանկություն ունի, այդ առաքելությունը չի կարողանում լիաժեք կիրառի գործարքի այդ առաքելությունը, որ կոչվում ենք խաղապահություն Արդեն 4-րդ անգամն է փորձում եմ եթերում բարձրաձայնել, հստապեցնել, որ հասկանանք, որ խաղաղությունը շատ վտանգավոր iezruit է, եւ խաղապաշտության մղել մենք տեսել ենք դա շատ հաճախ մեր ողոր կազմակերպություններ, ողոր կուսակցություններ, խաղապաշտությանը մղում 14-15 թվականին հայ ազգին ինչի համար մենք park-ը վatrվել էինք ցեղասպանությամբ եւ հիմա աշխարհը մեկ գոռում են ցեղասպանության մասին։ Հիմա ներկայիս իշխանությունները ընդդում են, որ մենք այլևս չխոսենք եւ մոռանանք այդ ցեղասպանության եզրույթը եւ մեր իշխանությունն են լշառնակում են քարոզել խաղապաշտություն։ Եվ երբ որ հարցնում ես, իրենք ասում են, որ այո, մենք անվտանգության կողնակից ենք եւ մենք անվտանգությունը պիտի ապահովենք, մենք պիտի անվտանգության նկատմամբ մեծ ակնացանք ունենանք եւ պիտի ապավենք հայ քաղաքացու անվտանգությանը շատ բարակ սահման կա գծված անվտանգության եւ ինքնապաշտպանության միջև եւ մենք ազգին մտածված տանում ենք ինքնապաշտպանությունից զրկելու ինքնապաշտպանության գաղափարից հեռացնելու քանզի անվտանգն ավելի ստրուկն է և ոչ միայն ստրուկը անվտանգ է, այլ իր անվտանգությունը պահպանող անվտանգությունը սատարողը, տիրացողը եւ այդ ամենի այդպես ասենք տերն ու պաշտպանը հենց իրենց ստրկասնողն է, որովհետեւ ստրկասնողին պետք է համեմատաբար գործունակ եւ աշխատունակ մի ստրուկ, որին ինքը պիտի շահագործի եւ այդպես կարողանա նրա ամբողջ ներուժը օգտագործի եւ պետք է Ինքնապաշտպանին, որովհետև ամբողջ այդ ազգի մարդու ներուժը ուղակի ծառայեցնի իր քմաաճուկների։ Ինքնապաշտպանությունը պիտի լինի նաև հայ արաքելական եկեղեցու կրոնը, անկամ այսպիսի 예զրույթ էր ելերում Գարեգին Նժդե։ Բայց մենք չենք տեսնում ոչ ընդդիմության, ոչ իշխանության կողմից, որ ազգին մղվում ենք նա պաշտպանության։ Ազգին մղում ենք իշխանությունների դեմ, բայց ազգին չենք մղում ինքնիշխանության, ինքնապաշտպանության։ Ինքնապաշտպանություն, ահա իրական գրոնը հայ հայրակելական յեկեղեցու եւ պիտի ամեն հայ մարդու համար դառնա դավանանք ինքնապաշտպանությունը։ Եվ ինքնապաշտպանության ելած ազգը վստահաբար դեպքերի խաղալիքը չի դառնալու, սեփական ճակատագրին տեր կաննելու կամք ունեցող ազգը դեպքերի խաղալիքը չի դառնալու իսկ մենք անընդհատ շարունակում ենք շահարկել եւ այն իրավիճակը որ ծրվում է այսօր սահմանին եւ անընդհատ լարվածությունը կա թերեւս նժդեի եւս մեկ մարգարեությունը չկատարելու պատճառով է այն որ տարիներ միգուցե տասնամյակ առաջ ես բարձրաձայնում էի փորձում էի հասնել այն գաղափարը որ որտեղ turkը ոտեն զգացուն է անում, ներխուժում է, ներթափանցում է կամ դիվերսիա է կազմակերպում ինչ որ դիրքում։ Այնտեղ հստ գարեգին ճրդեի պետք է հիմնահատակ ոչնչացվեր այդ դիրքերը եւ այնպիսի նախադեպը ստեղծել, որ որտեղ turkը խոթեց քիթը, այնտեղ պիտի ինքը պատժվի։ Եվ եթե մենք պատժում ենք turkին, ինքնայլևս այդ դիրքում ագրեդացումը քիթ չխոթել եւ փորձում է շրջանցել այդ դիրքը эտես սանկյունից մենք այն ժամանակ արդեն իսկ ամենաթողություն ենք ցույց տվել եւ ցույց ենք տվել որ ամեն եւ մարս են եւ մենք նույնն է արել ենք 2016 թվականին Եվ այն ժամանակվա երկրի նախագահը ասում էր, «Ելիեք զոհեր ուզում, մենք զոհեր չենք ուզում, մենք մեր հայրենիքն ենք ուզում»։ Եվ սա ահռելի տարբերություն կա, որովհետև հայրենիքը պահում են մարտիկ, եւ բնական է, որ կարող են լինել զոհեր, եւ բնական է, որ ինչ որ զոհաբերություն պետք է անուն հայրենիքի ամբողջականության։ Եվ քանի դեռ հայրենիքի որ ինքնապաշտպանողականությունը զրահա հայրենիքի չի վերականգնել, մենք դատապարտված ենք նորանոր նահատակությունների, կա ռազմավարական անխոցելիության գաղափար, իսկ այսօրվա անձուկ սահմաններով Հայաստանը ռազմավարորեն անխոցելի չի կարող լինել։ Եվ այս տեսանկյունից է, որ մենք հաճախ բացраձայնում ենք եւ Արցախի եւ լ, երձորի լաչինի միջանցքի եւ քարվաճարի ահրելի կարեւորությունը ընդհանուր հայանպաստ այսպես իրավիճակ ստեղծելու եւ հայոց պետականության հիմնասյունները չխարխլելու համար որովհետեւ արցախի գորստով լեոնիդ ազգալդյան ասում էր արցախը մի կտոր հողի պայքար չէ թեկոս սուր փողի թեկոս բեղուն թեկոս օր ժեկավոր հողի կռիվ չէ արցախը լինելության խնդիր է լինելության կռիվ է եւ այն ազգը որը կկործանի կր, արցախը նա կտապալվի հայը կկործանի հայը թուրքը կկործանի ուրեմն թուրք եւ մենք տարիներ շառնակ տապալել ենք եւ եթե չլիներ մեր ապիկարությունը եւ մենք ործեինք շառնակել եւ ավարտուն տեսքի հասնել ո մեր արցախի ազատագրումը եւ եւ այնպես է իրավիճակ ստեղծել որպես ստիպել նոեմբերի 9-ին նման նմանատիպ մի ստորագրություն պնդել, պահանջել եւ ստանալ ադրբեջանական կողմից, որը կլիներ իրենց կողմից կապիտուլյացիա ընդարկվելու այդ հزور քայլը, ապա ըստաբար եթե մենք դա այդ ամենը անենք, մենք այսօր խնդիրներ չեն ունեն։ Իսկ մեր մեր այսօրվա խնդիրները հենց երեքվա ցիլերն են։ Ա, Սերմը մի օրում ցիլ չի դալիս։ Մենք նախքինում սերմը ցանել ենք եւ հիմա սпасում ենք, չենք էլ սпасում, արձանագրում ենք նոր ցիլերը, պարտության ցիլերը եւ երբ որ ինչ որ մեկը փորձում է դրա դեմ խոսել, մեզ հերետիկոսներ են անվանում։ Իվերչո։ Ինչ անել այսօր։ մի մի կոչ կա մեր ապապերի մեր հայոց մեծ զորավարների կոչը իզեն իզեն եւ այսօր պետք է զինվենք եւ այսօր պետք է զինենք ազգը եւ սահմանամերս ցյուղերը որբեսի ցյուղի յուրաքանչյուր մարդ ինքնապաշտպանված դա լինի թա հայաստանի հանրապետությունում թե Արցախի հանրապետությունում իսկ եկաս կասեի Միացյալ Հայաստանում յուրաքանչյուր հայ մարդ իր բնորանուն, իր ծննդավայրում, իր հայրենիքի, իր անկյունում պիտի ինքնապաշտպանվազ գա եւ հասկանա որ ինքը ոչ միայն հզոր ազգի, այլ նաեւ հզոր քաղաքացի չէ։ Մենք հիմա հասկանում ենք որ դեռ առաջրել են մեզ, բայց դա չի նշանակում որ իրենք հզորացել են Երբ դկարը խափեությամբ կամ ընկեցիկը խափեությամբ հախտում է զորեղին, դա չի նշանակում ընկեցիկը զորեղածավ։ Դա նշանակում է, որ զորեղը տկարացավ, կոտրվեց միցուցե Աստված մի առըսը։ Բայց վստահաբար դրանից սրիկանտական քթերուսը, թերմածքը դրանից ուժեր չի դառնալու։ Եվ հավատացնում եմ դες Ադրբեջանը չի զոր եղածել եւ այդ բայրակթարը կամ չգիտեմ ինչ է որ կա դա ընդամենը ժամանակի խնդիր է եւ մենք եթե հաղթահարենք մենք մեր տկարությունը հաղթահարենք եւ կարողանանք սպառազինություն առարել եւ ռազմարտությունաբերությունը զարգացնել մենք վստա կլինենք որ շատ շուտով հակառակ ընդտածքի ունենալու պատմության անիվը Այո, ոչ մի ազուկ չէ պատութություններից։ Գերմանացին ինքը Ստալինգրադ հասավ, բայց Ստալինգրադից այնքոм չկարողացավ գալ։ Ինքը ասավ, ինքը Ստալինգրադ եւ իրեն թված որ ինքը արդեն հաղթել է։ Գերմանացին վստահ էր, որ Ռուսաստանը այս անգամ ցնկի կգա։ Բայց հզոր կամքը եւ ճիշտ գաղափարախոսությունը հա հայրենիքը պաշտպանելու ճիշտ գաղափարը ցույց տվեցին որովևէ մեկ ուժի, որովհետև նրանք կարողանան ռուսիան կոտրում կամքը ջարդել եւ կարողանալ կամ սովետական մարդու վճռականությունը իր հայրենիքը պաշտպանելու կարողացավ կոտրել եւ հենց ստալինգրադում էր բեկ, բեկումը եղավ։ Միգուցե այսօր է բեկման օրը <coughs> Միգուցե այսօր մենք պետք է վերայիմաստավորենք։ Միգուցե այսօր պիտի ասենք բավական է կամ կամ տեր կանեք խաղաղության քոչվածին, ինչ որ ցույց եքի բերել մեր երկիր։ Կամ տեր կանեք այդ խաղաղությանը, կամ հերացեք ամմիջտ եւ ցույց տվեք, որ Մինսկի խմբի համանախագահողները աշխատեն եւ ցույց տվեք մենք մեր ճակատագրի հարցերը մենք ինքներս տնողին ենք այլապես անհասկանալի է այս մոտացումը եւ վստահաբար պիտի ընդունենք մի փաստ կամ ազգը հոգեփոխվում է, է կամ ազգը իր նոր սերունդը դաստիարակում է հաղթողի հոգեբանությամբ զենք բռնողի զենք կիրառողի զենք գրակողի այդ հզոր տեսակը պիտի որդեգրենք եւ ասենք որ մենք մեր ճակատագրի տերն ենք եւ որևէ մեկը չփորձի հանդգնել մեր փոխարեն որոշել մեր ճակատագիրը վստահಿಸುತ್ತում եմ ձեզ ավելի քան համոզված եմ այդտեղ ասել՝ մահ չկա դիեզերքում մեռածն է մերն ու հիմա շատ ազգեր կամ պետություններ կամ ինչ-որ խմբակցություններ կամ ինչ-որ մի հատված եթե անգամ ինչոր մեկը, ինչ-որ միտեղ, ինչ-որ մի, ինչ մի մայրաքաղաքում կամ մայրաքաղաքներում եւ անգամ նույնիսկ եթե Երևան մայրաքաղաքում ինչ-որ մարտի կը վստահեմ որ կոտրվել է հայի կամքը սեփական ճակատագրին դեր կանելու պիտի մենք այսօր ապացուցենք որ չարաչար սխալվում են եւ պիտի կոչ անեն այ որ իմիգանք Իմիգանք իրար գանք եւ բազուկ դառնանք եւ որոշենք մեր ճակատագրին տեր կանել։ Այո, սպառազինությունը կարեւոր է, այո, ռազմարտունաբերությունը կարեւոր է, բայց նշเดն ասում եմ զենքն անհրաժեշտ է, բայց արի բազուկներում։ Նախ ցերունդը արի բազուկ դարձնենք, արի ոքի դարձնենք, արի ու ամպարտ դարձնենք։ Եվ միայն նոր այդ ամպարտ ցերդի մեջ այդ ամպարտ ոգեղեն տեսակի բազուկի մեջ դնենք զենք զենքը կա զենքը կարող է լինել զենքը նույնիսկ ինչպես 90-ականներին կարելի է նաև թշնամուծ վերցնել մոնտեն ասում էր элչբը մեր բալեգամն է ինչ կան որ զենք էինք խղել элչբի ժամանակ Ձശ്ചնամու զորքից մենք երբեւե այդքան սպառազինություն չենք ունեցել։ Իսկ ինչ եղավ մեզ։ Մենք միթե նույն հայը չենք եւ միթե չենք կարող նույն կերպ վարվել։ Նժդե տասնյակ թնդանոթներ էր որպես ավար վերցրել ռուս բոլշևիկից։ Տասնյակ ու հարյուրավոր թնդանոթներ եւ հրաձիքներ եւ հրացաններ էր վերցրել որպես ավար թուրքերից եւ ադրբեջանցիներից։ Եվ հազարավոր մարդիկ գերել կամ ոչնչացրել էր 2.5 տարվա մեջ Սյունիկում այս sorts տկարացվող Սյունիկում ինչ որ փորձ արվում օտարի թելադրմամբ տկարացնել Սյունիկը ինչ որ չեք կարողանալու Սյունիկոն nadzie 2.5 տարվա պատերազմի ընթացքում ընդամենը 26 զոհ տվեց դիմացը 15000 սպանված եւ գերեվարված տաշնամի 18 թվականի անկախությունը, որը ցարական ռուսաստանում հեղափոխության հետևանք էր եւ մենք ընդամենը արձանագրեցինք փաստը, որ դեֆակտո դատապարտված են անկախության եւ անկախությունը մի մեծ եւ ցավոտ քայնուան ընկավ մեր գլխին եւ 91 թվականի սեպտեմբեր 21-ին, երբ սովետական Կամ խորթային միتصամ փլուզումից եւս մի մեծ կարն կամ մեր գլխին որպես անկախություն վստահաբար այդ անկախությունները դիաժեգ եւ վաստակված անկախություններ չեն, այլ վաստակված անկախությունը 21 թվականի ապրիլ 27-ն է, երբոր Զանգեզուրում Լեռնա Հայաստանում Նժդեհը զանգեզուր աշխարհը ազատագրելով Թուրքից, Ռուս բոլշևիկից, Ադրբեջանցուց եւ օտար այլ баши боզուկներից երեք երկրների դեմ կռվելով հաստատեց իր կամքը ինքնիշխան լինելու եւ հրճակեց ապրիլ 27-ին 21 թվականի, որ Լեռնա Հայաստանի հանրապետությունը հրճակվում եւ հրճակվում է անկախ պետականության հիմնադրում, երբ որ Հայաստանը վաղուց բռնազավթված էր ռուս-bolshevik-ի կողմից։ Եվ նման անկախություն պիտի vastaki այսօր Արցախը։ Նման անկախություն, որովհետև ինքնիշխանությունն է եւ ինքնիշխանության կամքը ու գաղափարն է, որ պիտի բերի ազատագրման Արցախի։ Այլապես եթե մնանք ընկեցիկ իշխանությունների եւ ընկեցիկ քաղաքական գործիչների խաղացուն մուրացող անվտանգություն խորջորջող կամ մեզ պարտադրող եւ ինքնիշխանությունից եւ ինքնապաշտպանությունից մեզ հերացնող ինչ-ինչ քաղաքական -ինչ կամ գաղափարական գործիչներ, որովհետեւ վստային որ դա հակագաղափարականությունը կարոզել անվտանգություն վտանգված հայրենիքում ամեն օր ամեն օր քրակոցների տակ ապրող սահմանից հորդորել անվտանգության կյանքով ապրել եւ խաղաղության edge-ի մասին բարձրաձայնել։ Բիտի բիտի ասենք որ ամեն հայի և առավելevs հայ զորավարի, հայ սպայի, հայ զինվորականի, հայ զորականի սեղանի ղիրքը պիտի լինի հիշիր հիշ, հիշ, պատերազմը nestjs։ Մարտը 100 տարի առաջ բանաձևել է, որ հերո և քիմիայի եւ նոր հրո ցանկի դիապետող զորքինն է ապական։ 100 տարի առաջ մարկարեացած նժդեին ոչ մենք չլսեցինք այն հրադադարի տարիներին 30 տարի իբր խաղաղության մեջ ապրած 25 տարի քարոր դար մեզ շանս էր տրված վերջնականորեն ամրագրել մեր հաղթանակն ու արցախի ազատագրումը բայց մենք այդ 25 տարիները օգտագործեցինք սեփական 탈անով զբաղվելու եւ սեփական բանակը ուղակի ներսից քանդելու համար եւ նորօրյա իշխանությունները հերո չգնացին նախորդ իշխանությունների կատարած գործերից։ Հիմա ժամն է, որ ազգովի հասկանանք, որ մեր ձերքում է ազգի ճակատագիրը, մեր ձերքում է մեր ապագան։ Եվ եթե ուզում ենք մեր երեխաներին լիարժեք արժանապատիվ հայረնիկ թողնենք, ուրեմն պիտի ելնենք պայքարի։ Պիտի ելնենք մեզանից յուրաքանչյուրը իր տեղում իր իրավունքները պահանջելու, իր ազգային արժանապատվության համար պայքարելու եւ սահմանը հայոց պահելու եւ ցույց տալու, որ հայկական قومը ռուսական խաղապահների հետ աշխարնակում են անել ամեն ինչ կամ փորձում են անել ամեն ինչ գਾਇնությունը վերականնելու համար։ Իսկ ես կհամոզված եմ հակառակորդին, որ գਾਇնությունը հենց իրենց հրաարմամբ էլ խախտվել է։ Որովհետև եթե չենք պատժում ադրբեջանցին, եթե տարածքում խաղաղության հովանավորը, այդպես ասենք, ճաշտبانը, ով կոճված է այստեղ, խաղացուն կայացնելու համար ինքը չի падջում մեղավորին, ով ոտնձկություն է արել, ով խախտել է խաղցան հրադադարի պայմանագիրը, ով ամեն օր խախտում է եւ որեւէ կերպ չի падջվում այդ խաղաղություն արարողի կողմից։ Ուրեմն հենց խաղաղություն արարողի հրահանքն է նա կատարում։ Այլապես վաղուց պիտի падջված լիներ։ Եվ ուրեմն Մի անգամ եւս արժանագրենք, որ մենք ենք մեր ինքնիշխանության Տերը։ Մենք ենք մեր ինքնապաշտպանությունն արարելու եւ մենք ենք, որ մեր ճակատագրի դարփինն ենք լինելու։ Իզեն ոդքի հայոց ազգ։ Իզեն եւ ամեն օր, եթե իզորուել չես իշխանափոխվելու, ուրեմն պատրիր դիմակ այն իշխանավորի, ով քեզ անկեցիկություն և հանդուրժողականություն է քարոզում։ Ովքեስ ցեղասպանողի հետ համակեցություն է քարոզում։ Չի լինելու, ինչ որ մի տիկին նստում է եթերում եւ ասում որ գիտեք ինչ որ թգետ ազգայնամոլներ ասում են որ թուրքը քոչվոր ցեղ է։ Այդ թգետները ըստ այդ կնոջ որին ես տիկին չէի քոճի եւ ոչ էլ կին կոճեի, այլ կնիկ մի որտեվ այդ տեսակը վիրավորում է կին հասկացողությունը ընդհանրապես։ Ինչور մի կնիկ եթերում ասում է որ տգետ ազգայնամոլները տգետ ազգայնականները չգիտեն որ քոչվորներն են մշակույթ ունեն։ Ես կոնե համաշխարային մրցույթների եմ մասնակցել նման ազգերին տեսել եմ քոչվորի մշակույթն է՝ յուրտ սարկել, այսինքն քոչվորի վրան սարկել տրամանանական կամ Անիի դրթատ ճարտարապետի աստվածային առարման դիմաց։ Ձիով աղջիկ փացնելու, ձիով մարտհասpanություն գործելու, ձիով ուրիշի անասունը գողանալու արվեստ ես տեսել եմ այն, ինչ որ ցուսադրվել է իրենց կոգմից որպես սպարտություն։ Այն, որ Ադրբեջանը հայոց ճարդախլուն խլելուց հետո ֆաշիզմի դեմ պայքարող Բաղրամյանի սովետական միության կրկնակի հերոս մարշալ Բաղրամյանի Կիսանդրին իր ծննդավայրից ոչնչացնելուց հետո Ղաչախ թալանջի նապիի արցանը դրեցին այդ նույն պատվանդանին։ Եվ մենք խարոզում ենք իրենց այդ խաղություն Ղաչաղների պետությունը, Ղաչաղապետության հետ համակեցություն, մեծ ցեղասպանողի, մեծ հայրենազրկողի հետ համակեցություն մի տկարացրեք ազգս չի լինելու եւ ազգը, որ տվել է աշխարհին նարեկացյում մասշտոց կոմիտասու ղարեգին նժդե մի ստորացրեք այնքան որ քոչվորից մշակույթ սովորեն ազգ, որը ցեղախում իրականում որը գողացել է ազգիս մշակույթը մի ցեղախում, որի այբուբենի հեղինակը հայ է, որի օրերքի հեղինակը հայ է։ Մի ստորացրեք, մի ստրկացեք ազգիս, չեք հաջողելու։ Եվ քանի դեռ սամանին լարվացուն կա, իմացեք, լարվացան հեղինակը այն խարաղցուն կոչվող արարողն է, որովթե այլապես նա վաղուց պիտի պատժած լիներ։ Երկու տարվա մեջ լսեցիք մեկ գոնե սաստող հարտահայտում։ Այդ խախուցումը հատողի մեր ռազմագերիներին չվերադարձնողի մեր երկրի սահմանները ներխուժած Հայաստանի Հանրապետություն Հանրապետության սահմանները խախտած պետության նկատմամբ մեկ սաստող նախադասություն լսեցիք, այդ խախուցումն արարողի ճակերտներով խախուցում։ Որովհետեւ պատերազմն արարողն է որ պատերազմը փոխարինել է խաղցում բարով որից ուղակի հերացվել են ճակերտները մենք ճակերտներ չենք անցկալում կամ խաղցությունը պարտադրում ենք հաղթանակով կամ կամ ուրեմն պիտի ելնենք աշխարհազոր դառնալու ազգովի երբ պիտի ելնենք հայոց սահմանները ազգովի պահելու երբ պիտի ելնենք հենց անկերպ ինչպես նժդեհներ ելնու եւ երբոր 20 թվականին հայոց անկախ պետականության ռազմի նախարարը ռազմական նախարարը հրամայում էր ռուս բոլշևիկ Լեգրանի հետ համաձայնության գալով որ եթե Գարեգին Նժդե հանձնի Զանգեզուրը ադրբեջանին, ապա բոլշևիկ ռուսաստանը հանդիսկ գթողի հայոց անկախ պետականությունը։ Նժդեը հասկացավ, որ Զանգեզուրը այն հողակտորը չէ, այն փոքրի հողակտորը չէ, որի դիմաց բոլշևիկ ռուսը պիտի հանդիս թողնի հայոց անկախ պետականությունը, այլ դա հենց այն ռազմավարական կետն է, պլացդարմներ, որը ունենալով օր առաջ ոչնչացվելու է այս պետականությունը։ Հասկացավ ու պատասխանեց, որ պատմության մեջ կան ժամանակներ, երբ օրվա իշխանական շահը պիտի տորադասվի ազգի հավայժական շահին զորություն ունենանք հերապետսություն ունենանք աստվածային հոգևոր աճ կունենանք տեսնելու ազգի հավերժական շահը իսկ ազգի հավերժական շահը գոռում է հրամայում է կանչում է իզեն հայմարտ